Մաթեմատիկական վերլուծության դասընթացի 13-րդ դասախոսությունն է, ողջույն բոլորին։ Այսօր մենք ուսումնասիրենք ինտեգրալի բաժնի վերջի թեման, մեծ 6-րդ բաժինն է, ընդհանրացված կամ անիսկական ինտեգրալ։ Ուրեմն, ինչի մասն է խոսքը։ Ուրեմն, մինչև հիմա մեր հանդիպած ինտեգրալները վերաբերվում էին երկու սահմանափակում կար։ Այսինքն մեկը, որ ֆունկցիան պետք է որոշված լինի վերջավոր միջակայքի վրա, այս առաջինն էր, եւ երկրորդ սահմանափակումը ֆունկցիաների հետ կապված այն էր, որ ֆունկցիան պետք է լինի սահմանափակ։ Այսինքն, եթե ֆունկցիան սահմանափակ չէր, մենք ասում ենք վերջ, այս դեպք չենք նայում ինտեգրալ գոյություն չունի, եւ եթե AB միջակայքը սահմանափակ չէր, էլի չենք կարող ասել որևէ բան։ Բայց այդ օբյեկտիվ առաջանում է նման անհրաժեշտություն, օրինակ, երբ ուսումնասիրում էինք գնդակի տատանման պարբերությունը, մենք հաշվեցինք ինտեգրալ ոչ սահմանափակ ֆունկցիայից։ Ինչ-որ ձևով, այսինքն ֆորմալ ինչ-որ բաներ գրեցինք, ասենք այս է խոսքով ստացվում, բայց առանց շատ հիմնավորելու, թե ոնց տեղի ունեցավ հաշվարկը։ Ասենք երկրորդ բանը, որ կարող է առաջանալ, ասենք ընդհանրենք ուզում ենք հաշվենք ինչ-որ մարմնի կամ ինչ-որ պատկերի մակերես, որը մինչև անսահմանություն է գնում, այսինքն շատ հեռու է գնում։ Արդյոք կարելի է սահմանել այս կորի տակ ընկած պատկերի մակերեսը։ Այսինքն այս դրա մասին կարող ենք ինչ-որ բան ասենք, ինչ-որ քիչ թե շատ համոզի ձևով ասել, որ իրականում մակերես այսա կլինի։ Ուրեմն ընդհանրացված եւ կամ անիսկական ինտեգրալի իմաստը հենց դա է, որ սա նայել ինտեգրալները, ինտեգրալի սահմանումը եւ ինտեգրալի հատկությունները, երբ այս երկու պայմաններից որևէ մեկը կամ երկուսը իրար հետ բավարարված չեն։ Ուրեմն նախ սկսենք, երբ տիրույթն է անսահմանափակ, ուրեմն սահմանում դիցուկ տրված է f ֆունկցիան, որը որոշված է a-ից, որ ինչ-որ թիվ է, մինչև պլյուս անսահմանություն միջակայքում, ու ենթադրում ենք, որ այդ ֆունկցիան ինտեգրելի է ցանկացած վերջավոր միջակայքում, ցանկացած b-ն մեծ է a-ի համար։ Այսինքն մասնավորապես կարող ենք գրել հաշվել f ինտեգրալ a-ից b։ Ուրեմն կասենք, որ f ինտեգրելի է, եթե տեղի ունի հետևյալը, եթե գոյություն ունի սահման, երբ b-ն ձգտում է անսահմանության, ինտեգրալ a-ից b fx dx։ Ու սրա անունը մենք կդնենք ինտեգրալ a-ից պլյուս անսահմանություն fx dx։ Այսինքն ամենաբնական բանն է, որ կարող ենք անել։ Մենք չգիտենք ոնց սահմանենք ինտեգրալը ամբողջ տիրույթի վրա, սահմանում ենք վերջավոր տիրույթների վրա եւ անցնում ենք սահմանը, երբ b-ն ձգտում է անսահմանության։ Եկեք երկու օրինակ նայենք, օրինակներ։ Իրականում այս ամբողջ դասը մոտավորապես այս ստրուկտուրան կունենա սահմանում օրինակներ, մի երկու արդյունք, որը ձևակերպում կարելի ասել ավելի երկար է, քան թե իրենց ապացույցը։ Ուրեմն առաջի օրինակը եկեք նայենք fx-ը հավասար է y-ի մինուս cx ֆունկցիան, որտեղ c-ն x-ը մեծ կամ հավասար է 0-ից, այսինքն նայում ենք դրական կիսառանցքի վրա, ու որպեսզի բարդ չլինի գրելը, ասենք c-ն թող 0-ից տարբեր լինի։ Եթե c-ն հավասար է 0-ի, ֆունկցիան հաստատուն է, հաշվել ավելի հեշտ է։
Մեկ տեսնենք, ես ընդհանրացված իմաստով կամ անիսկական իմաստով ինտեգրալ գոյություն ունի, թե չէ։ Հաշվում ենք ինտեգրալ 0-ից b a մինուս cx dx, սրա նախնականում ենք կարող ենք հաշվել a մինուս cx բաժանած մինուս ci ու x-ը հավասար է 0-ից մինչև x հավասար է b, էշտ է հաշվել, որ կստացվի 1 բաժանած c և 1 հանած a-ի մինուս cb։ Հա, ստեղ երբ ասում եմ սահման գոյություն ունի, նկատի ունեմ վերջավոր սահմանը, այսինքն ըստ սահմանման ինտեգրալի լինել նշանակում է, որ այս սահմանը գոյություն ունի և վերջավոր է։ Ստեղ տեսնում ենք, որ սահման բոլոր դեպքերում գոյություն ունի, բայց վերջավոր սահման գոյություն ունի, եթե պահանջենք, որ c-ն մեծ լինի 0-ից։ C-ն մեծ է 0-ից։ B-ն ձգտում է պլյուս անսահմանության, երկրորդ անդամը անետանում է, ստացվում է 1/3։ Այսինքն կարող ենք ասել, որ S ինտեգրալը, ինտեգրալ 0-ից անսահմանություն, 0-ից պլյուս անսահմանություն, ինտեգրալ մինուս cx dx-ը հավասար է 1/3-ի, երբ c-ն մեծ է 0-ից, հակառակ դեպքում ինտեգրալը գոյություն չունի։ Երկրորդ օրինակը, այն ինչ ինտեգրալ կարող ենք հաշվել, ասենք աստիճանային ֆունկցիայի ինտեգրալ կարող ենք հաշվել, fx հավասար է x-ի մինուս ալֆա, եթե ալֆան փոքր է 0-ից, փոքր կամ հավասար է 0-ից, ապա այս ստացվում է սովորական անընդհատ ֆունկցիա, x-ը պատկանում է ասենք 0,1-ին։ Չէ, մեներություն, x-ը 0,1-ին չի պատկանում, x-ը պատկանում է 0,1-ին կարող է պատկանել, բայց հələ որ նայում ենք այն դեպքը, երբ տիրույթն է անսահմանափակ։ Ուրեմն ալֆան ցանկացած իրական թիվ է։ Մենք փորձենք հաշվել, թե երբ գոյություն կունենա ինտեգրալը, նայում ենք ինտեգրալ 1-ից b x-ի մինուս ալֆա dx, հեշտ է հաշվելը, ինչ կստացվի 1 բաժանած 1 հանած ալֆա, x-ի 1 հանած ալֆա աստիճան և պետք է հաշվենք x հավասար է 1-ից, մինչև x հավասար է b։ Ինչ է ստացվում, ստացվում է b-ի 1 հանած ալֆա աստիճան հանած 1 և բաժանած 1 հանած ալֆայի։ Երբ գոյություն ունի վերջավոր սահման, երբ ալֆան մեծ է 1-ից, ու երբ ալֆան մեծ է 1-ից, այս զուգամիտում է, առաջի անդամը կանետանա, երկրորդը կձգտի 1 ալֆա մինուս 1/3-ի։ Ուրեմն ձգտվում է 1-ը բաժանած ալֆա մինուս 1-ի, երբ b-ն ձգտում է պլյուս անսահմանությամբ։ Այսինքն կարող ենք ասել, որ ինտեգրալ 1-ից պլյուս անսահմանություն x-ի մինուս ալֆա dx-ը հավասար է 1 բաժանած ալֆա հանած 1-ի, եթե ունենք, որ ալֆան մեծ է 1-ից, հակառակ դեպքում ինտեգրալը գոյություն չունի։ Շատ լավ, ուրեմն դες երկու օրինակ այն դեպքի համար, երբ վերջավոր անվերջ հատվածի վրա ենք նայում ինտեգրալը։ Հիմա եկեք երկրորդ դեպքը նայենք, ուրեմն սահմանում Ենթադրենք, թե ունենք ֆունկցիա, f ֆունկցիա։ Ենթադրենք, թե ունենք f ֆունկցիա, որը որոշված է ինչ-որ a, եկեք նշանակեմ մեծատառ b հատվածի վրա, արժեքները ընդունում է հեռում, ու ես ենթադրում եմ, որ ցանկացած b-ի համար, որը գտնվում է AB միջակայքում, AB բաց միջակայքում, f-ը ինտեգրելի է։ Այսինքն էլի կարող եմ գրել AB ինտեգրալ a-ից b։ Ուրեմն կասենք, որ f-ն ինտեգրելի է, կասենք, որ f-ն ինտեգրելի է, եթե գոյություն ունի հետևյալ սահմանը, ընդ որում սահման գոյություն ունենալ, երբ ասում եմ սահմանը գոյություն ունի, նկատի ունենք գոյություն ունի վերջավոր սահման։ Գոյություն ունի սահման, երբ փոքր b-ն ձգտում է մեծ b-ի, մնալով մեծ b-ից փոքր, այսինքն ձգտում է b-ի ձախից, ինտեգրալ a-ից b fx dx,
ու սրա անունը ըստ սահմանման դնում ենք ինտեգրալ a-ից b մեծատար fx dx։ Այսինքն լրիվ նույն սահմանումն է, պարզապես փոխվում է փոխվում են բանը անսահմանափակ ինտեգրալ անսահմանափակ տիրույթի փոխարեն վերցրել ենք ֆունկցիա, որը ընդհանրապես ասած սահմանափակ չի։ Վերցրել ենք ֆունկցիա, որը որոշված է AB B կետում կարող է որոշված չլինել։ Դրա կարիք չկա, քանի որ վերցրել ենք այս տեսակ սահման։ Այս այն դեպքում, երբ ֆունկցիան որոշված չէր B կետում, նույն ձևով կարող է ֆունկցիան որոշված չլինել A կետում։ Եկեք երկու դեպք նայենք։ Առաջի դեպքը սա էր, երկրորդ դեպքը, երբ մեր ֆունկցիան որոշված է AB միջակայքի վրա, ֆունկցիան որոշված է AB միջակայքի վրա, այս դեպքում A-ն վերցնենք մեծատար, B-ն փոքրատար, փակ A-ից, բաց ձախից, ու ենթադրում որ ցանկացած A-ի համար AB բաց միջակայքից, AB բաց միջակայքից ֆունկցիան ինտեգրելի է։ Այս դեպքում նույն ձևով սահմանում եմ, որ ինտեգրալ մեծ A-ից փոքր B f dx-ը, ասի փոքր B, բայց մեծ գրեցի, fx A-ից փոքր B fx, այս սահման, եթե այն գոյություն ունի, երբ փոքր A-ն ձգտում է մեծ A-ի, այս անգամ արդեն A-ից։ Ինտեգրալ A-ից B f dx։ Այսինքն ամենաբնական սահմանումն է, որ մենք կարող ենք տալ։ Եկեք այս նույն ֆունկցիան, որ ստեղ մենք նայեցինք, x-ի մինուս ալֆա աշճան, տեսնենք x-ի մինուս ալֆան 0-ից բացի մնացած ամեն տեղը լավ որոշված է, դրական x-երի համար, բայց 0-ին որոշված չի, գոնե բացական ալֆաների համար, հիշենք, որ ստեղ մենք ուրեմն ստացել էինք այս պայմանը, որ ալֆան պետք է մեծ լինի 1-ից։ Այդ դեպքում ֆունկցիան կլինի ինտեգրալ 1-ից պլյուս անսահմանությունը։ Մենք եկեք նույն օրինակը նայենք, երբ մենք նայում ենք 0-1 հատվածը, ասեմ օրինակ, նայում ենք այդ նույն օրինակը fx հավասար է x-ի մինուս ալֆա աշճան, բայց այս անգամ ենթադրում ենք, որ x-ը պատկանում է 0-1 բաց միջակայքին։ Ուզում ենք հասկանանք, երբ այս ֆունկցիան ինտեգրելի է։ Ինտեգրալ պետք է վերցնենք ինչ-որ a-ից մինչև 1, x-ի մինուս ալֆա գրեմ, x-ի մինուս ալֆա dx, հավասար է, դե մի անգամ արդեն հաշվել ենք, x-ի 1 հանած ալֆա բաժանած 1 հանած ալֆա, ու պետք է հաշվենք 0-ից, չէ, 0-ից չէ, a-ից մինչև 1։ Ինչ է ստացվում, 1 հանած a-ի 1 մինուս ալֆա և բաժանած 1 մինուս ալֆայի։ Հիմա ուզում ենք, որ a-ն ձգտի 0-ի, մնալով 0-ից մեծ, երբ գոյություն կունենա վերջավոր սահման, երբ ցուցիչը փոքր կամ հավասար է 0-ից։ Չէ, մեծ կամ հավասար է 0-ից։ Այսինքն, երբ 1 մինուս ալֆան մեծ կամ հավասար է 0-ից, ապա ունենք վերջավոր սահման։ Ներկեմ։ Այո, 1 հանած ալֆան ինքը ինչ պետք է լինի։ Ուրեմն այս ձգտում է ինչի, այս ձգտում է 1 բաժանած 1 հանած ալֆայի, որ պայմանի դեպքում ուզում ենք, որ 1 հանած ալֆան լինի մեծ 0-ից։ Այս էլ նույն բանն է, որ ալֆան պետք է լինի փոքր 1-ից։ Այսինքն նկատենք, որ երբ ալֆան մեծ է 0-ից, ստեղ իհարկե մի բան մինչև վերջ ասեցի, ուրեմն ստեղ ալֆան իրական թիվ է։ Բայց երբ ալֆան փոքր է 0-ից, մենք ստանում ենք սովորական անընդհատ ֆունկցիա։ Այսինքն ստեղ ընդհանրապես հարց չկար, բայց այդ հարցը իմիջիայլոց իմաստ ունի։ Ասենք, եթե մենք նայում ենք ընդհանրացված ինտեգրալ, արդյոք եթե ֆունկցիայի ինտեգրալ սովորական իմաստով գոյություն ունի, մենք ստանանք նույն պատասխանը։
Դե բնականաբար 20 նույն պատասխանը, բայց այդ պետք է հիմնավորել, ճիշտ է, հիմնավորում միտող է, բայց բոլոր դեպքերում պետք է հիմնավորել։ Հիմա այս ֆունկցիան ամենուրեք որոշված է, ցանկացած ալֆայի համար որոշված է։ Ուզում ենք հասկանանք, թե երբ է ինքը ինտեգրալի a0,1 ինտերվալի վրա, միջակայքի վրա։ Ուրեմն տեսանք, որ երբ 1 մինուս ալֆան մեծ է 0-ից, ապա ինքը ձգտում է սրան։ Հիմա մի եզրային դեպք է, երբ ալֆան հավասար է -1-ի։ Եկեք նայենք այն դեպքը, երբ ալֆան հավասար է -1-ի։ Ուրեմն այս ամեն ինչի ճիշտ էր, եթե ալֆան հավասար չէր -1-ի։ Չէ, ալֆան հավասար չէր 1-ի, ոչ թե -1-ի։ Ալֆան հավասար չէր 1-ի։ Եկեք նայենք այդ դեպքը, երբ ալֆան հավասար է 1-ի, երբ ալֆան հավասար է 1-ի, ինչ ենք ստանում, ինտեգրալ a-ից 1, x-ի -1 dx, այս էլ ստացվում է լոգարիթմ x, պետք է հաշվենք 0-ից մինչև 1, a-ից մինչև 1, այսինքն ստացվում է լոգարիթմ a, այս ձգտում է մինուս անսահմանության, երբ a-ն ձգտում է 0-ի, մնալով 0-ից մեծ, այսինքն այս մեր ֆունկցիան ինտեգրելի է միայն այն դեպքում, երբ ալֆան փոքր է 1-ից, եթե համեմատում ենք այս մյուսի հետ, չլսեցի մի հատ նորից, որտեղ մինուս, ոնց որ մինուս դնա ստացվում ինտեգրալը։ մի հատ նորից կասես, մի քիչ չեմ հասկանում, ինչն է մինուս ստացվում։ LN-ան ստացվում է մինուս LN-ա, այո, ստացվում է մինուս LN-ա, այո, մի րոպե, ստացվում է մինուս LN-ա, այս ձգտում է պլյուս անսահմանության, բնականաբար մինուսը չէր կարող ձգտել, քանի որ ֆունկցիան դրական է, բոլոր դեպքերում ստանում ենք տարամիտող ինտեգրալ։ Ինչ ենք նկատում, նկատում ենք, որ իրականում այս երկու դեպքը շատ մոտ են իրար, այսինքն համարյա ոչ մի տարբերություն չկա, մենք հաշվում ենք ինտեգրալը վերջավոր տիրույթում, հետո ծայրակետերից մեկը ձգտեցնում ենք ինչ-որ սահմանի։ Այսինքն դրա համար ավելի սրանից հետո մենք այս երկու դեպքը միևնույն տեսակետից կնայենք, սահմանում։ Մի հատ հարց կարամ տամ։ Ալֆան մեծամեկ դեպքի համար չեմ կարա, ասենք, որ այդ ինտեգրալը էկվիվալենտ է նայելուն ոնց որ x-ի մինուս ալֆայի ինտեգրալը եւ ալֆան ոնց որ փոքր է 1-ից պլյուսավորություն նայելուց։ Կարող ենք ասել, այսինքն դրա համար մեզ պետք է փոփոխանի փոխարինման բանաձևը, որը այսօր կապացուցենք, այսինքն շատ շուտով։ Կարող ենք, եթե երկու ինտեգրալները բնականաբար կապված են իրար հետ, եթե փոփոխանի փոխարինում ֆորմալ անենք, x հավասար է 1y-երորդ, ապա մի ինտեգրալը կգնա մյուսի վրա։ Ինքն մենակ ալֆան հավասար է 1 դեպքի համար չեմ կարա հաշվեմ։ Դե ալֆան հավասար է 1 դեպքի համար, այո, ոչ 0,1-ի վրա ինտեգրալի, ոչ 1-ից անսահմանության հատվածի վրա ինտեգրալի։ Հիմա ուրեմն դիցուկ տրված է ինչ-որ f ֆունկցիա, որը որոշված է a-ից օմեգա միջակայքում, ընդ որում այս օմեգան կարող է լինի a-ից մեծ թիվ, իրական թիվ, կամ օմեգան հավասար է պլյուս անսահմանություն։ Նույն ձևով, ասենք ես այն դեպքում, երբ մենք վերևի սահման ենք փոխում, այսինքն ներքևինի ֆիքսացը վերևին ենք փոխում, նույն ձևով կարող ենք նայել այն դեպքը, երբ f-ը որոշված է ինչ-որ մի օմեգա b հատվածի վրա, արժեքներ ընդունում է եռում, որտեղ օմեգան փոքր է b-ից, կամ օմեգան հավասար է մինուս անսահմանության։ Ուրեմն կասենք, որ f-ն ինտեգրելի է, ասենք վերցնենք օրինակ առաջի դեպքը, քանի որ երկրորդը բառացի նույն բանն է, ասենք վերցնենք առաջի դեպքը, կասենք, որ f-ն ինտեգրելի է, եթե ուրեմն ցանկացած b-ի համար a օմեգա միջակայքում
Այսինքն ոչ օմեգան են վերցնում, ոչ փոքրան են վերցնում։ F-ը պատկանում է R AB-ին, այսինքն ինտեգրալի AB միջակայքի վրա եւ գոյություն ունի սահման, երբ B-ն ձգտում է օմեգայի, ընդ որում եթե օմեգան վերջավոր է, ստա մի հատ մինուս դնեմ, որ շեշտեմ, որ ինքը մենք նայում ենք սահմանը, երբ B-ն ձգտում է օմեգայի, մնալով օմեգայից փոքր, ինտեգրալ A-ից B fx dx ու ըստ սահմանման S հավասար է ինտեգրալ A-ից օմեգա fx dx։ Այսինքն սրանից հետո ես տարբերություն չեմ դնելու այն դեպքի մեջ, երբ ֆունկցիան որոշված է անսահմանափակ կամ սահմանափակ միջակայքի վրա։ Ասեմ ընդ որում, երբ օմեգան վերջավոր է, ոչ միայն f-ի անսահմանափակությունը կարող է դեր խաղալ, այլև բանը սահմանը պարզապես գոյություն չունի։ Այսինքն կարող է f-ը լինի սահմանափակ, բայց ինտեգրալի չլինել։ Ամիրը պես ճիշտ եմ ասում։ Եթե ունենք վերջավոր, մի վերքեմ, եթե օմեգան վերջավոր է, ցանկացած AB-ի վրա ինտեգրելի է, չէ, անսահմանափակություն պետք է որ ինտեգրելի չլինի։ Սպանասի, եթե սահմանափակ է, ապա ստիպված կլինի ինտեգրալի լինել։ Այսինքն եթե f-ը ուրեմն դիտարկում դիսուք նայում ենք այն դեպքը, երբ օմեգան վերջավոր է։ Այսինքն նայում ենք a օմեգա, որում օմեգան փոքր է պլյուս անսահմանությունից։ Հիմա եթե նայում ենք f ինտեգրալի ֆունկցիան, f ֆունկցիան, որը ինտեգրելի է ցանկացած b-ի համար, ուրեմն սա ճիշտ է ցանկացած b-ի համար, եւ բացի դրանից f-ը սահմանափակ է, ապա f-ը կլինի ինտեգրալի a օմեգայի վրա։ Այս պահին ես մի անգամից չի երևում, բայց շատ շուտով այս բանը կտեսնենք, թե ինչի է սա ճիշտ։ Ընդհանրապես ակնհայտ չի, ինչի պետք է սահմանը գոյություն ունենա։ Բայց շուտով կտեսնենք, որ սահմանը գոյություն ունի։ Այսինքն ընդամենը կոշ ու հայտանիշի կիրառումն է, մի քիչ հետո։ Շատ լավ, հիմա եկեք մի բան փորձենք։ Չեք կարող ասել, որ a օմեգա փակ միջակայքի վրա է ինտեգրալի։ Դրանից մի անգամից ասում։ Դե կարող ենք ասել, եթե ինքը որոշված լինի ամբողջ a օմեգայի վրա, այո։ Դենց կարան կետ ավելացնենք, որտեղ մենակ մի հատ կետ ավելացնենք։ Այո, մի կետ ավելացնում ենք, ասում ենք, որ իրական նշանակություն ինչ ավելացրեցինք ու ստացվում է ինտեգրալի ֆունկցիա։ Իրականում այո, այսինքն պես կարելի ասել է տեսակ թեորեմ, որ եթե ունենք ֆունկցիա a օմեգայի վրա, որը ցանկացած վերջավոր AB-ի վրա ինտեգրելի է եւ սահմանափակ, ապա ինքը ինտեգրալի ֆունկցիա է։ Դե էլի դժվար չի ապացույցը, բայց ապացուցել պետք է։ Բոլորին պարզ է, որ ապացուցել իրականում պետք է։ Որովհետև ինչ պետք է ինտեգրալ լինի։ Ասենք կամ կարող ենք Ռիմանի գումարները անայել, կամ կարող ենք ուրիշ ձևով անել, բայց բոլոր դեպքերում ապացուցել պետք է։ Շատ լավ, հիմա մի թեորեմ, որի ապացույցը համարյա ակնհայտ է։ Այսինքն դրա համար կարող է նույնիսկ մինչև վերջ ապացուցենք։ Ուրեմն ենթադրենք տրված է երկու ֆունկցիա։ Ուրեմն սրանից հետո ես միշտ նայելու եմ a օմեգա տեսքի միջակայքերը, այսինքն նայելու ենք as տեսքինը, որտեղ սրանը ոչ մի տարբերություն չկա։ Պարզապես տեղերով փոխում եք, ստացվում է նույն բանը։ Ուրեմն նայում ենք f(j) ֆունկցիաները, որոնք որոշված են a
օմեգա միջակայքում, ձախից փակ աջից բաց, եւ ենթադրում ենք, որ երկուսն էլ ինտեգրելի են։ Այսինքն գոյություն ունեն ինտեգրալ a-ից օմեգա f dx եւ ինտեգրալ a-ից օմեգա g dx։ Ուրեմն ճիշտ են հետևյալ պնդումները։ Առաջինը, այն դեպքում, եթե օմեգան վերջավոր է, այսինքն գնում ենք օմեգան պատկանում է r-ին, եւ f-ը ինտեգրելի է։ Այս այն է ինչ որ ասում եմ մի քանի րոպե առաջ։ Դիցուկ f-ը ինտեգրելի է a օմեգայի վրա։ Այստեղ վերջում մենք չենք ենթադրել, որ ինքը որոշված է, բայց ցանկացած ձև, ասենք 0-ով ենք որոշում, մի կետը ոչ մի դեր չի խաղում ինտեգրալի համար։ F-ը ինտեգրելի է a օմեգայի վրա, ապա f-ի սովորական ինտեգրալը, ինտեգրալ a-ից b f(x) dx-ը, այսինքն ստեղ ես s նայում եմ որպես f-ի սովորական ինտեգրալ, քանի որ ես ենթադրել եմ որ կա, ապա նայում եմ սովորական ինտեգրալ որպես s հավասար է ընդհանրացված ինտեգրալին, ընդհանրացված իմաստով։ Ինտեգրալ, այս ինչ գրեցի, b չէր, օմեգա էր։ a-ից օմեգա, ինտեգրալ b-ն ձգտում է օմեգա մինուսին, ինտեգրալ a-ից b f(x) dx։ Այսինքն, եթե ֆունկցիան ինտեգրելի է, ապա իր ինտեգրալի արժեքը ընդհանրացված իմաստով նույնն է, ինչ որ իր սովորական ինտեգրալի սովորական իմաստով։ Նույնն է, ուրեմն ինտեգրալի արժեքը ընդհանրացված իմաստով նույնն է, ինչ որ ինտեգրալի արժեքը սովորական իմաստով։ Այսինքն տրոհումներ, սահման եւ այլն։ Ուրեմն երկրորդ կետը ցանկացած լամբդա իրական թվի համար f գումարած լամբդա g-ն ինտեգրելի է եւ տեղի ամենաբնական բանը ինտեգրալ a-ից օմեգա f գումարած լամբդա g dx-ը հավասար է ինտեգրալ a-ից օմեգա f dx գումարած լամբդա անգամ ինտեգրալ a-ից օմեգա g dx։ Երրորդ կետը մենք սովորական ինտեգրալի ֆունկցիաների համար գիտենք, որ ինտեգրալը additiv ֆունկցիա է միջակայքից։ Նույն բանը ստեղ կարող ենք գրել, ուրեմն ցանկացած c-ի համար a օմեգա միջակայքում, եթե ես ուզում եմ հաշվել ինտեգրալ a-ից օմեգա f dx, ապա կարող եմ հաշվել ինտեգրալ a-ից c f dx, s իմաստունի, քանի որ ես ենթադրել եմ, որ f-ը ինտեգրելի է ցանկացած վերջավոր միջակայքում, որը ընկած է a օմեգայի մեջ, եւ գումարած ինտեգրալ c-ից օմեգա f dx։ Ստեղից իմիջիալից հետևում է, որ ինտեգրելիությունը, եթե ընդամենը մի կետ կա, որտեղ խնդիր է, այսինքն այս տեսակ մի դրության մեջ ենք, ապա ինտեգրելիությունը կապ չունի, այս a կետի հետ կապված չի, որտեղ եթե a-ի համար գոյություն ունի, c-ի համար էլ գոյություն ունի եւ հակառակը։ Եթե c-ի համար գոյություն ունի սա, այսինքն սահմանը գոյություն ունի, ապա սրա համար էլ գոյություն կունենա, ելի additivությունից ելնելով։ Ու վերջի կետը, ուրեմն, եթե ունենք phi ֆունկցիա, որը ալֆա գամմա միջակայքից, որը ենթադրում եմ, որ ալֆայում փակ է, գամմայում բաց է, գնում է a օմեգա միջակայք, էլի ձախից փակ, աջից բաց, ընդ որում խիստ մոնոտոն է, ու բացի դրանից C1 դասից է ալֆա գամմա միջակայքում, ընդ որում phi ալֆան հավասար է a-ի, այսինքն ձախ ծայրակետը հենց a-ն է, եւ phi բետան ձգտում է օմեգայի, երբ
բետան ձգտում է գամմայի մնալով գամմայից փոքր։ Այսինքն հետևյալ իրավիճակն է, ունենք վերջավոր դեպքը նկարենք, ընտրենք օմեգան վերջավոր է, a-ից ալֆայից գամմա հատվածը, գամման չի մտնում, եկեք սենց գրեմ, ասենք ես թողնի t փոփոխականը, և ունենք x-երի առանցքը a-ից մինչև օմեգա, օմեգան չի մտնում, և ունեմ խիստ մոնոտոն արտապատկերում այս մի հատվածից մյուսը, նենց որ այս a-ն ստացվում հենց phi ալֆա, և ունեմ այս հատկությունը, որ phi բետան ձգտում է օմեգայի և բետան ձգտում է գամմա մինուսի, այսինքն մի խոսքով հասկանալի է ինչ նկատի ունեմ։ Ուրեմն ես ենթադրել եմ, որ f-ը ինտեգրելի է։ Ես ենթադրել եմ, որ f-ը ինտեգրելի է։ Ուրեմն եթե այս ամեն ինչը կա, ապա f համադրույթ phi բազմապատկած phi շտրիխ ֆունկցիան ինտեգրելի է, և ինտեգրալ ալֆայից գամմա f phi t phi շտրիխ t dt-ն հավասար է ինտեգրալ a-ից չգրեցի ալֆայից գամմա և a-ից օմեգա fx dx։ Լրիվ նույն բանը կարելի ասել, երբ ֆին խիստ, երբ ես գրեցի խիստ մոնոտոն է, ավելի ճիշտ է գրել խիստ աճող է։ Խիստ աճող է։ Ուրեմն նույն բանը ճիշտ է, երբ հակառակը ֆունկցիան խիստ նվազող է, այդ դեպքում n կետը, այսինքն սրա անունենք սինգուլյար կետ։ Այդ դեպքում այս սինգուլյար կետը պետք է այս մի դեպքում լինի հակառակ ուղղությամբ։ Այսինքն լավ, ես թող լինի թեորեմը, ուրեմն դիտարկում այս վերջի կետը, d կետը ճիշտ է նաև խիստ նվազող ֆունկցիաների համար։ Այսինքն, եթե ունենք էլի լինի ես անգամ ավելի նույնը կարող գրել ալֆա և գամմա միջակայք t-երի համար և x-ի համար ունենք էլի a օմեգա միջակայք, էլի գործում է phi ֆունկցիան, բայց ես անգամ արդեն ինքը խիստ նվազող է և phi ալֆան հավասար է a-ի և phi բետան phi-ն խիստ նվազող է phi բետան հավասար է, phi բետան ձգտում է օմեգայի, երբ բետան ձգտում է գամմայի, մնալով բնականաբար գամմայից մեծ։ Այդ դեպքում խիստ նվազող է և C1 դասի։ C1 դասից։ Այդ դեպքում, Իսկ եթե մանրությունը լրիվ մոռանանք, ուղղակի որ եթե մոնոտոնություն լրիվ մոռանանք, սենց մի վտանգ կա, որ այսինքն
Մի րոպե, եթե մոնոտոնությունը մոռանանք, այսինքն մենք պահանջում ենք, որ այսինքն ֆին էլի գնում է հատվածից հատված, ճիշտ է, ֆին գնում է հատվածից հատված եւ ուրեմն վերջավոր հատվածներում խնդիր չկա, խնդիր է լինում անվերջ հատվածներում, այսինքն ֆին չի կարող Ոնց է վերջավոր այս սովորական ինտեգրալի համար է դեպքը, որ ապացուցում ենք, որ մոնոտոնությունը պարտադիր չի։ Գիտեք, sense ասեմ, եթե ֆունկցիան անընդհատ է, խնդիր չկա։ Այսինքն, եթե ֆունկցիան անընդհատ է ու այս երկու պայմանը կա, ու այս երկու պայմանը կա, խնդիր չկա։ Այսինքն, անընդհատ ֆունկցիաների դեպքում խնդիր չի առաջանում։ Ինտեգրալի ֆունկցիաների դեպքում պետք է նայել, իմ կարծիքով էլի խնդիր չի առաջանա, բայց պետք է նայել, տեսնեն արդյոք ինչ-որ տակնված բաներ չկան։ Մի վարքան, եթե նույնիսկ անսահման հատված է, չեմ կարծում, որ խնդիր կա։ Ուղղակի այս դեպքում ապացույցը լրիվ ակնհայտ է, այն դեպքում կարող է պետք է մի քիչ չարչարվել։ Որ դեպքում է ակնհայտ, որ Այն դեպքում, երբ ֆին խիստ մոնոտոն չի։ Եթե ֆին խիստ մոնոտոն չի, ու f-ն էլ անընդհատ չի։ Եթե f-ը անընդհատ է, խնդիր չկա։ Եկեք դեպք նայենք։ Եկեք մի հատ նայենք, ուրեմն, եկեք այս ձևակերպում վերջացնեմ, հետո անցնենք այդ դեպքին։ Ուրեմն, ապա ինտեգրալ i-ից օմեգա fx dx-ը հավասար է ինտեգրալ, այս դեպքում արդեն կլինի, պետք է պաստորի մինուս նշան դնեմ, կամ չէ, մինուս նշան, լավ, եկեք գրեք տեսնենք հետո ինչ է լինում։ Ինտեգրալ i-ից օմեգա, ես փոխարինում եմ x հավասար է φt, այդ դեպքում փոխվում են բաները, բայց դա գրում եմ գամմայից ալֆա, այսինքն մինուս նշան է առաջանում, f-t պիշտրիխտ է dt, որ փոխվեց բաների տեղը։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչ, ուրեմն ապացույց թեորեմի, եկեք հեշտերից սկսենք, հետո վերջում կվերադառնանք այս բանը, եթե խիստ մոնոտոնություն չկա d կետում, ինչ կարող ենք ասել։ Ուրեմն եկեք սրանից սկսենք։ Ինչի է ճիշտ։ Ուրեմն a կետը ես ունեմ, որ ինտեգրալ i-ից x ft dt ֆունկցիան անընդհատ է x-ի։ Ես մենք վաղուց ապահովեցել ենք, որ ցանկացած ինտեգրալի ֆունկցիայի համար այս անընդհատ ֆունկցիայի նույնիսկ ավելի շատ ենք ապահովեցել Լիբշից դասի ֆունկցիայի, այսինքն տարբերությունը երկու կետում չի գերազանցում ինչու մի հատ c հաստատուն անգամ տարբերությունը արգումենտներում։ Դստեղից ամեն ինչ հետևում է։ Դե մասնավորապես կարող ենք ասել, որ ինտեգրալ i-ից օմեգա fx dx-ը հավասար է ինտեգրալ i-ից հավասար է սահման, երբ b-ն ձգտում է օմեգայի, ինտեգրալ i-ից b fx dx։ Այսինքն առաջինի հետ խնդիր չկա։ Երկրորդը ուղղակի այնքան տրիվիալ բան է, որ թողնում եմ ձեզ, պարզապես սահմանների գումարն է։ Եթե հարցեր չկան, ապա երկրորդը որն է, երկրորդը սա էր։ Պարզապես գրում ենք f-ի համար, մի խոսքով տրիվիալ հատկություն է,
Երրորդը նույնքան տրիվիալ է, բայց լավ գրենք, որպեսզի ամեն ինչ բաց չթողնենք։ Ուրեմն B ինտեգրալ A-ից B fx dx-ը հավասար է ինտեգրալ A-ից C fx dx եւ գումարած ինտեգրալ C-ից B fx dx։ Հիմա անցնենք սահմանի, երբ B-ն ձգտում է օմեգայի, ուրեմն անցնում ենք սահմանի, երբ B-ն ձգտում է օմեգայի։ Միանգամից ստացվում է ինչ որ պետք է, այսինքն նույնիսկ չեմ ուզում գրել։ Բայց ես B կետը չէր, ես G կետն էր։ Հիմա վերադառնանք այս հարցին, թե արդյոք եթե մոնոտոնություն չկա, այդ նույն բանը ճիշտ է։ Այսինքն մենք ունենք phi ֆունկցիա, որը արտապատկերում է ալֆա գամմա միջակայքը A օմեգա միջակայքի վրա, ինչ գիտենք, դե արժեքների տիրույթը ընկած է սրա մեջ, բացի դրանից գիտենք, որ phi-ն C1 դասից է, C1 դասից է ալֆա գամմա միջակայքի վրա, A-չից բաց, ձախից փակ, եւ բացի դրանից phi ալֆան հավասար է A-ի եւ phi բետան ձգտում է օմեգայի, երբ բետան ձգտում է գամմա մինուսի։ Հիմա եկեք տեսնենք, արդյոք այս մյուս ֆունկցիան կլինի ինտեգրելի։ Դե եկեք գրենք, ուրեմն ինտեգրալ A-ից օմեգա fx dx-ը հավասար է սահման ուրեմն սահման, երբ B-ն ձգտում է օմեգայի, ինտեգրալ A-ից B fx dx։ Նա խնդիրը այն է, որ ես տեղ ուզում եմ գտնել ինչ-որ մի հատ բետա կետ, որի պատկերը հավասար է B-ին։ Ինչ է, ես փնտրում եմ ինչ-որ բետա կետ, որի պատկերը հավասար է B-ին։ Այդ տեսակետեր շատ կարող են լինել։ Բայց եկեք վերցնենք, քանի որ բայց դա մի փոքր նշտություն կա։ Phi բետան ձգտում է օմեգայի։ Ճիշտ է, phi բետան ձգտում է օմեգայի։ Եկեք մի հատ նկարենք այդտեղ։ Այս մեր A-ն է, սա մեր օմեգան է։ Ես գիտեմ, որ phi բետան ձգտում է օմեգայի, երբ բետան ձգտում է գամմայի։ Հետևաբար, եթե ես նայում եմ B կետի հակադարձ պատկերը, այս ինչ որ ենթաբազմություն է ալֆա գամմայից։ Ես պնդում եմ, որ այս ենթաբազմությունը ունի ամենամեծ կետ։ Այսինքն այս բազմության սուպրեմումը, եթե ես նայում եմ սուպրեմում phi մինուս 1 B-ն, եկեք ես նշանակեմ, ասենք, ինչ-որ բետա պլյուսով։ Այս բետա պլյուսը միշտ վերջավոր է և phi բետա պլյուսը հավասար է B-ի։ Այս է պաստորը միակ խնդիրը, որ ստեղ կարող է առաջանալ, այսինքն ոչ թե խնդիրը առաջանալ, պետք է հասկանալ, թե ոնց անենք։ Այս քանի որ phi-ն մոնոտոն չի, շատ կետեր կարող են լինեն այս բազմության մեջ, նույնիսկ անվերջ թվով կետեր կարող են լինեն այս բազմության մեջ։
Հիմա եկեք նայենք ամենամեծ կետը, արդյոք գոյություն ունի թե չէ։ Ես պնդում եմ, որ գոյություն ունի։ Որովհետև եթե ես բետան ֆիքսել եմ, եթե ես b-ն ֆիքսել եմ, նես ան է, կամ լավ, եկեք թող ալֆան լինի։ Այս ալֆան է, այս գամման է։ Ես ֆիքսել եմ b կետը, ասենք թող այս լինի b կետը։ Այս լինի b կետը։ Երբ ստեղ տրված բետա կետը ձգտում է գամմային, իր պատկերը phi բետան ձգտում է օմեգային։ Այսինքն ինչ որ այն պահից սկսած ինքը չի կարող հավասար լինել b-ի։ Այսինքն phi բետան կլինի խիստ մեծ b-ից, երբ օմեգա հանած բետան փոքր է էպսիլոնից։ Երբ օմեգա հանած բետան փոքր է էպսիլոնից, ընդ որում երբ գրում եմ օմեգա հանած բետան փոքր է էպսիլոնից, այս հենց այս նկատի ունեմ, երբ օմեգան վերջավոր է, եւ նկատի ունեմ, որ բետան բավականաչափ մեծ է, եթե օմեգան անվերջ է։ Բայց եկեք նայենք վերջավոր դեպքը, որովհետեւ երկու բանի մասին միաժամանակ չմտածենք։ Ուրեմն այս բազմության մեջ B-ի բոլոր հակադարձ պատկերների մեջ ես նայում եմ ամենամեծը, որը ընկած է ստեղ։ Ես պնդում եմ, որ դա գոյություն ունի։ Ինչի գոյություն ունի, որովհետև սուպրեմը միշտ գոյություն ունի, ու քանի որ ֆին անընդհատ է, ֆին սուպրեմի կետում էլի հավասար կլինի B-ի, քանի որ սուպրեմը վերցնելուց առաջ ինքը հավասար էր B-ի։ Այսինքն, ես ստեղ կարող եմ անել հետևյալ փոփոխականի փոխարինումը։ Չէ, փաստորեն էլի չստացվեց։ Ինչ-որ մեկ կարող է ասել որտեղ է խնդիրը։ Ուրեմն խնդիրը հետևյալն է, որ մեր փոփոխականի փոխարինման բանաձևում մենք ասել ենք հետևյալը, չնայած ֆին մոնոտոն չի, բայց ինքը մեր միջակայքը ֆի ալֆա բետան կամ բետա պլյուսը կամ բետան կապ չունի, լավ եկեք բետա պլյուս գրենք։ Ինքը պետք է ընկած լինի AB-ի մեջ։ Ֆի ալֆան պետք է հավասար լինի A-ի, ֆի բետա պլյուսը պետք է հավասար լինի B-ի, բայց նաև պետք է տեղի ունենա սա։ Պետք է սա տեղի ունենա։ Այդ պայմանը ստեղ չունենք։ Հիմա հարց։ Եթե այդ ոնց որ բետա պլյուսը որ բետան ձգտում է բանի գամմայի կարող եմ ասել რომ գամմայի մոտ մի հատ այնպես միջակայք կա որ բոլոր արժեքները ոնց որ լինում են ալֆայից բետայի մեջ ճիշտ է չենք կարող միշտ գտնենք Դե կարող ենք գտնել, բայց ասենք միշտ կարող է դուրս գալ, չէ՞, ինչքան էլ ինչ էլ ֆիքսենք, ինքը միշտ կարող է դուրս գալ այդ միջակայքից։ Այն բանը ոնց կա, թե եթե ոնց որ եթե սահմանը ոնց որ այդ գամման ալի։ Դի սահմանը գամման է, չենք ասենք, որ գամմայի մի հատ միջակայք կա դելտա, որ ասենք ինչ որ օրինակ ուզում ենք հիմա ինչ որ B-ի հավասար, B-ից այնքան B-ից վերև չգիտես, չէ՞։ Չենք կարող ասենք, որ գամմայի միջակայք օմեգա չէ։ Գամմայի միջակայք լինելու, որ F գամմա մինուս ոնց որ սահմանից որ էպսիլոնը Ես չեմ կարծում, որ կարող ենք ընտրել այն տեսակ, չեմ կարծում, որ այդ հասկությունը ճիշտ է։ Ինչքան էլ էս B-ն մոտ վերցնենք օմեգային, ես չեմ կարծում, որ այս հատկությանը կարող ենք հասնել, որտեղ պատկերացրեք ֆունկցիա, որը անընդհատ սենց է անում։ Այս մեր բանն է, եկեք նկարենք, այս է խնդիրը։ Ասենք լինի 0 այս մեր ալֆան է, ստեղ էլ մեր
չէ, ալֆան չէր, ներողություն, այդ մեր գամման էր։ Այս մեր գամման է, այս էլ մեր օմեգան է։ Այսինքն 0 գամման արտապատկերվում է 0 օմեգայի վրա։ Այս ասում ես ֆի համար ես կվերցնեմ մի բան, որը այս է անում։ Ինքը երբեք չի հասնում սրան, բայց ավելի ու ավելի արագ է տատանվում ավելի փոքր ամպլիտուդով, երբ մոտենում ենք սրան։ Իմ կարծիքով այդ հատկությունը հնարավոր չի ապահովել սա։ Բոլոր դեպքերում կարող է հնարավոր է ինչ որ ձևով ապացույցը փոխելով, հարմարեցնելով ապացուցել, բայց երևում է որ խնդիր է առաջանում։ Այսինքն, եթե մենք կարող ենք գտնել այն տեսակ հաջորդականություն, նույնիսկ հաջորդականություն գտնելն է քիչ, մեր ցանկացածի համար պետք է սահմանը գոյություն ունենա։ Այսինքն, բոլոր դեպքերում ամեն կոնկրետ դեպքի համար երևի թե կարող ենք ինչ որ ձևով հիմնավորել փոփոխականի փոխարինումը, բայց եթե մենք ուզում ենք ընդհանուր ու քիչ թե շատ ընթեռնելի թեորեմ ձևակերպենք, ապա ստիպված ենք ենթադրել, որ ինքը խիստ մոնոտոն է։ Հակառակ դեպքում այս տեսակ խնդիրներ են առաջանալու։ Կարող եք ինքնուրույն փորձել մտածել, ասենք ինչ որ բան առաջարկել, ինչ որ լուծում առաջարկել, թե որ դեպքում կարելի է ասել, որ փոփոխականի փոխարինում կարելի է անել։ Պարզ է, որ եթե ֆին ունի վերջավոր թվով մոնոտոնության միջակայքեր, ապա այս կարելի է անել։ Եթե ունենք վերջավոր թվով մոնոտոնության միջակայքեր։ Էլի ինչ որ Հաշվելին չեն կարող։ Եթե ունենք հաշվելի թվով, էլի երևի թե կարող ենք, որովհետև ինչ որ ձևով սահմանի կանցնենք։ Չնայած կարողով չենք կարող, ասել այստեղ հաշվելի էր, ես մի անգամից չեմ տեսնում, թե ոնց տեղից տակից դուրս գալ։ Իսկ եթե էլի են ձևը, որ մոնոտոնության փոխվելու կետերը 0 չափի բազմություն կազմեն։ Բնականաբար երևի կարելի է ինչ որ բան անել, բայց այդ արդեն իրոք բարդ է, ասենք Լեբեգի թեորեմի բարդության կարգի թեորեմ է առաջանում։ Բայց չեն կա այստեղ ասենք, որ օրինակի համար, եթե կենտրոնացված են մի կետի շրջակայքում այդ կետերը, մոնոտոնության փոփոխության, կարող բան անում, ոնց որ այդ դիմենսով հենց նայեն, ասենք նայենք մինչև գամմա հանած էպսիլոն, ու ոնց որ մինչև գամմա հանած էպսիլոն, եթե վերջավոր թվով են, դից կարան սահման գրենք, որ ասենք, որ տարբերությունը գնալով փոքր է լինելու։ Ասենց ասեմ, երևի թե կարելի է, բայց պետք է մտածել, թե ոնց անել։ Այսինքն, տեսեք, ստեղից թվաց թե լինում է, ասեցի եկեք ապահովենք, հետո պարզվեց, որ չի լինում։ Այս էլ մի անգամից իմիջիայլոց ձեզ ոնց են ասում, ցուցադրություն, որ երբեք չի կարելի զեկուցում փոխել, եթե ինչ որտեղ զեկուցում կանում վերջի պահին։ Այսինքն, որ հարցը տվեցիք, ինձ թվաց թե իրոք կարելի է, փոխեցի ու ասեց բան ստացվեց։ Այսինքն, չի կարելի նախապես պատրաստված, մտածած ինչ որ ներկա բանը զեկուցումը փոխել ու փորձել ուրիշ բան անել։ Հնարավոր է մեկ-մեկ անել, բայց ոչ այսքան ռադիկալ ձևով, ինչքան ես փորձեցի անել։ Այսինքն դրա համար իմ առաջարկում եմ վերադառնալ մեր այդ նախորդ դեպքին, այսինքն այն ամենապարզ դեպքին, բայց ամենապարզ դեպքում իրոք պարզ է։ Այսինքն մենք ենթադրում ենք, որ ֆին խիստ աճող է։ Ենթադրենք, թե ֆին խիստ աճող է։ Այդ դեպքում արդեն իրականում բան չկա անելու։ Այդ դեպքում ստեղից կարող են շարունակել։ Այս հավասար է, քանի որ խիստ աճող է, B-ի համար գոյություն կունենա միակ հակադարձ պատկերը։ Կարող է նաև խիստ աճողը ընդհանրապես անհրաժեշտություն չկա, կարող ենք ասել պարզապես աճող է։ Բոլոր դեպքերում գոյություն կունենա այդ տեսակ, ուրեմն այս հավասար է սա մի րոպե, այս չի ուզում ասել։ Ուզում եմ ասել, որ այս ինտեգրալը եկեք նորից գրեմ։ Այդ դեպքում ինտեգրալ a-ից b fx dx-ը հավասար կլինի ինտեգրալ ալֆայից ինչ որ մի հատ բետա, որը հավասար է φ-1 b-ի f φ-t φ' dt։
Հիմա երբ անցնում ենք սահմանի, երբ B-ն ձգտում է օմեգայի, ապա phi մինուս 1 B-ն կձգտի գամմայի։ Նայում ենք խիստաճող դեպքը։ Հետևաբար, եթե անցնենք սահմանի այս հավասարության մեջ, երբ B-ն ձգտում է օմեգայի, կստանանք ինչ որ պետք է։ Ուրեմն անցնում ենք սահմանի, երբ B-ն ձգտում է օմեգայի։ Այդ դեպքում միանգամից ստանում ենք արդյունքը։ Արդյոք ավելի մանրամասն պետք է ասել, թե քիչ թե շատ պարզ է ամեն ինչ։ Եթե կա ինչ-որ մեկ, որի համար պարզ չի, եկեք կարող ենք մանրամասները գրել։ Եթե բոլորին պարզ է, ապա անցնենք առաջ։ Շատ լավ, ուրեմն ենթադրենք, որ բոլորին պարզ է։ Այստեղ թեորեմի ապացույց վերջացավ։ Հիմա եկեք մի հատ նայենք, ուրեմն ինչ հատկություններ ունեինք։ Ունեինք, որ այսինքն առաջի կետը ասում է, որ այս մեր սահմանումը խելամիտ է։ Այն դեպքում, երբ որ ինտեգրալը գոյություն ունի, ինքը իրոք համընկնում է ընդհանրացված ինտեգրալի արժեքի հետ։ Այս additivությունն էր միջակայքի նկատմամբ։ Ստեղ ունեցանք փոփոխականի փոխարինումը։ Հա, գծայնությունն էլ կար։ Մի րոպե։ Սա է ձևակերպումը։ Ուրեմն սահմանումը իմաստ ունի այն իմաստով, որ համընկնում են, եթե երկուսն էլ գոյություն է, ապա իրանք համընկնում են։ Ինտեգրալի գծայնությունը ըստ ինտեգրանտի, ըստ ֆունկցիայի, ինտեգրալի additivությունը ըստ միջակայքի, փոփոխականի փոխարինում, մենք մի արդյունք էլ ունեինք, որը մասերով ինտեգրումն էր։ Մասերով ինտեգրումը մի քիչ ուրիշ ձևակերպում, դրա համար առանձին է, մասերով ինտեգրում։ Ոնց որ սովորական դեպքում մենք հիմա պետք է ենթադրենք, որ ֆունկցիաները ոչ միայն ինտեգրելի են, այլև C1 դասից են։ Ուրեմն դիցուք FG ֆունկցիաները պատկանում են C1 դասին, եկեք նայենք միայն վերևի սահմանի նկատմամբ, I-ից օմեգա, հետևաբար I-ում փակ է օմեգայում բաց։ Այդ դեպքում արդեն կարիք չկա ասել, որ ցանկացած վերջավոր միջակայքի վրա ինտեգրելի են, քանի որ միշտ կլինեն ինտեգրելի։ Ուրեմն դիցուք FG ֆունկցիաներն այնպիսին են, որ գոյություն ունի սահման, երբ x-ը ձգտում է օմեգայի, fx, gx արտահայտության համար։ Ուրեմն ապա f'(g) և fg' ֆունկցիաները միաժամանակ ինտեգրելի են կամ ինտեգրելի չեն։ Ինտեգրելի են կամ փակցերի մեջ ինտեգրելի չեն։ Այսինքն, եթե մեկը ինտեգրելի է, մյուսն էլ է ինտեգրելի եւ հակառակը, եթե մեկը ինտեգրելի չի, ապա մյուսն էլ ինտեգրելի չի։ Եթե ինտեգրելի են, ինտեգրելի չեն, եկեք նշենք որտեղ։ A օմեգա միջակայքի վրա։ Միաժամանակ ինտեգրելի են A օմեգա միջակայքի վրա։ Եթե ինտեգրելի են, ապա տեղի ունի հետևյալը, այսինքն տեղի ունի փոփոխականների փոխարինման բանաձևը։ Ինտեգրալ
a-ից օմեգա fx կամ f'(x) gx dx-ը հավասար է ուրեմն սահման երբ x ձգտում է օմեգայի fx gx հանած f-a GA եւ հանած ինտեգրալ a-ից օմեգա fx g' dx։ Այսինքն ֆորմալ փոփոխականի փոխարինման բանաձևը կարելի է կիրառել։ Անկախ նրանից օմեգան վերջավոր է թե անվերջ։ Դե, եկեք կարճ ապացույցը գրենք, բայց համարյա ապացույցի բան չկա։ Ապացույց։ Ինչ պետք է անենք, պետք է վերցնենք վերջավոր միջակայքի վրա գրենք բանաձևը ու անցնենք սահմանի։ Ուրեմն ինտեգրալ a-ից b f'(x) gx dx-ը հավասար է fb gb հանած fa ga եւ հանած ինտեգրալ a-ից b fx g' dx։ Հիմա երբ ուզում ենք անցնենք սահմանի, անցնում ենք սահմանի, երբ b-ն ձգտում է օմեգայի։ Երբ b-ն ձգտում է օմեգայի, սրա սահմանը գոյություն ունի ըստ ենթադրության։ Ենթադրել ենք, որ այս սահմանը գոյություն ունի։ Սա հաստատում է։ Ուրեմն ունենք մի ֆունկցիա, որը հավասար է ինչ-որ մի ֆունկցիա, որը ունի սահման, հանած մի հատ երրորդ ֆունկցիան։ Պարզ է, որ այս երկու սահմանները, այս երկուսի համար սահմանները կամ միաժամանակ գոյություն կունենան, կամ միաժամանակ գոյություն չեն ունենա։ Ու դե եթե երկուսն էլ գոյություն ունեն, ապա կարող ենք անցնել սահմանի, ստանանք մեր բանաձևը։ Շատ լավ, սրանով ուրեմն ապացույցն ավարտվում է։ Արդյոք ինչ-որ հարցեր կան։ Արդյոք ամեն ինչ պարզ էր։ Շատ լավ, եկեք ուրեմն այստեղ մի հատ հարց տվեցիք x-ի ալֆա աստիճանի հետ կապված, եկեք այդ օրինակը նայենք։ Օրինակ ուրեմն նայում ենք fx-ը հավասար է x-ի մինուս ալֆա աստիճանի ու համեմատում ենք s ինտեգրալ 0-ից 1 x մինուս ալֆա dx։ Դե ըստ s իրականում պետք է գրել ընդհանրացված կամ անիսկական իմաստով։ Բայց եկեք սահմանը չգրենք, փորձենք կիրառել մեր այս փոփոխականի փոխարինման բանաձևը։ Այսինքն գրում ենք, որ x-ը հավասար է 1 բաժանած t-ի։ Ընդ որում այս դեպքում պարզ է, որ ոչ մոնոտոն դեպքն է, այսինքն այն երկրորդ դեպքն է։ Այս մյուս դեպքն է, երբ ուր էր։ Այս խիստ աջող չի, այդ խիստ նվազող է։ Ինչ որ այնտեղ գրված էր։ Սա էր։ Այս մյուս դեպքն է, երբ p-ն խիստ նվազող է։ Նայում ենք x հավասար է 1/3-ի, x-ը փոխվում էր 0-ից 1, տենք փոխվի, ուրեմն x-ը փոխվում էր 0-ից 1, որում 1 ընկած էր այդտեղ, հետևաբար տենք փոխվի 1-ից պլյուս անսահմանություն։ Դե եկեք գրենք, ուրեմն կստացվի ինտեգրալ, ստեղ կստացվի 1-ից պլյուս անսահմանություն, փոխեցի բաները նշանակում է մինուս նշան պետք է դնեմ, x-ի փոխարեն դնում եմ 1/3, լինում է 1/3-ի մինուս ալֆա աստիճան, dx-ի փոխարեն էլ պետք է դնեմ ածանցյալը մինուս 1t քառակուսի և dt։ Ինչ է ստացվում, մինուսները կրճատվում են, ստացվում է ինտեգրալ 1-ից անսահմանություն, լինում է t-ի պաստորեն մինուս ալֆա, չէ, t-ի ալֆա մինուս 2 աստիճան։
Հիմա եթե հիշում եք, մենք ստացել էինք ինտեգրալիության պայմաններ, ուրեմն ձախ դեպքում մենք ստացել էինք, որ ալֆան պետք է լինի 0-ից 1, նայում ենք միայն դրական ալֆաները, քանի որ երբ ալֆան 0 է կամ բացասական է, հարցեր չի առաջանում, ալֆան պատկանում է 0-1 միջակայքին, այս սրա ինտեգրալիության պայմաններ, ճիշտ է, սրա ինտեգրալիության պայմանը որն էր, պետք է ցուցիչը ալֆա մինուս 2-ը պետք է լիներ ավելի փոքր կամ մինուս 1-ը։ Եթե նայում ենք, թե այս ինչ է տալիս, ստացվում է, որ ալֆան պետք է լինի փոքր 1-ից։ Մյուս կողմից էլ ենթադրել ենք, որ ալֆան 0-ից մեծ է, այդ նշանակում է ալֆա մինուս 2-ը, այսինքն, ցենց ասեմ, անվերջ միջակայքի համար ուրեմն սա ինտեգրելի է, եթե ալֆան փոքր է մինուս 1-ից, այդ իզրոն իզոր գրեցի, ալֆան պետք է լինի փոքր մինուս 1-ից, չէ, ալֆա պետք է փոքր լինի 1-ից, բայց ընդ արդյոք ճիշտ է առաջնում պիտի լինի, որ օրինակ մինուս ալֆան մինուս ալֆան փոքր է մինուս 1-ից, ալֆան ներդա։ մի վարքյան, որ ինտեգրալի մասն է խոսքը սրա, թե սրա։ Այս մեկում։ Մեկում, 0-1-ում։ Ստեղ ալֆան պետք է շատ մեծ չլինի, որպեսզի ինքը 0-ի մոտ դանդաղ ձգտի անսահմանության, այսինքն ալֆան փոքր է 1-ից։ Եկեք վերադրանք են բանին, բայց ուր էր։ Սա էր, պետք է ալֆան լինի փոքր 1-ից։ Ստեղ ալֆան պետք է լինի փոքր 1-ից, ընդեղ հակառակը ալֆան պետք է բավականաչափ մեծ լինի, որ բավականաչափ արագ ձգտի 0-ի։ Այսինքն ստանում ենք նույնը ինչ որ նորմալ է, այսինքն ոչ այնտեղ չենք սխալվել։ Շատ լավ, ուրիշ հարցեր։ Եթե հարցեր չի։ Արդյունքին չեկանք։ Ինչ եկանք։ Նույն արդյունքին չեկանք։ Նույն արդյունքին եկանք, ոնց է, նույն արդյունքին չէ կարող ուրիշ արդյունքի գալ։ Չեն կարող ուրիշ արդյունքի գալ։ Ալֆան մեծ է 1-ի համար, այսինքն չեն կարող ինտեգրել։ Եթե ալֆան մեծ է 1-ից, ոչ, սա չեն կարող ինտեգրել, քանի որ ինչքան մեծ է ալֆան, այնքան ավելի արագ է այս ֆունկցիան ձգտում անսահմանության 0-ի մոտ։ Ճիշտ է, ասենք, եթե x-ի մինուս 2-ը ավելի փոքր է, քան թե x-ի մինուս 4-ը 0-ի մոտ, որտեղ ցուցիչն ավելի մեծ է։ Այսինքն ես պետք է շատ արագ չձգտի անսահմանության, որպեսզի կարողանանք ինտեգրել։ Այս մյուսի համար հակառակ բավականաչափ արագ պետք է ձգտի 0-ի, որ կարողանանք ինտեգրել, դե պայմանը ստացվում է ալֆա մինուս 2-ը պետք է փոքր լինի մինուս 1-ից։ Այսինքն ալֆան փոքր է 1-ից։ Իսկ ես ինտեգրալության ավելի ֆունդամենտալ պատճառ կարանք մեկը բաժանած x-ի ալֆայի շարքի, մեկը բաժանած x-ի n-ի շարքի պահվածքը չէ, դրանով ստանանք։ Այդ այո, այդ ավելի ճիշտ հակառակը, շարքերի զուգամիտության համար ենք նայում ինտեգրալներ, որտեղ ինտեգրալը ավելի հեշտ է հաշվել, քան շարքը, ինչ-որ իմաստով։ Դե մեծ մասամբ ոչ մեկն են կարող հաշվել ոչ մյուսը, բայց երբեմն կարող ենք ինտեգրալը ավելի հեշտությամբ հաշվել, բայց այդ դրա մասն ենք խոսենք։ Շատ լավ, հիմա եկեք նայենք բանը, ինչ պայմանների դեպքում են ֆունկցիաներն ինտեգրել լինում։ Ուրեմն մենք խոսել ենք ինչ-որ մի սահմանի գոյության մասին, ինչ-որ ֆունկցիայի սահմանի գոյության մասին, ամենաառաջի հայտանիշը, որ ֆունկցիայի սահմանի մասին սովորում ենք, այն է, որ սահմանը գոյություն ունի, եթե կա կոշու հայտանիշը, կամ ֆունդամենտալ հաջորդականությունների դեպքում օրինակ, հաջորդականություն զուգամիտում է, եթե ինքը բավարարում է կոշու հայտանիշին, կամ ֆունդամենտալ հաջորդականությունը, չգիտեմ ոնց եք ասում, երկու ինստիտուտը երկուսն օգտագործում են։ Հիմա ստեղ, քանի որ ընդհանրացված ինտեգրալի գոյությունը կապված է ինչ-որ սահմանի գոյության հետ, կա այդ նույն հայտանիշը, կոշու հայտանիշը։ Ուրեմն ճիշտ է հետևյալ թեորեմը։
Լավ, եկեք մի հատ անուն տանք այդ բանին, ուրեմն ինտեգրալի գոյության, ինտեգրալների զուգամիտությունը, ընդհանրացված ինտեգրալների զուգամիտությունը։ Դուք պարզապես ձևակերպեմ թեորեմ, ուրեմն նույն պայմաններն են, դիցուք ունենք f ֆունկցիա, որը որոշված է a օմեգա բաց միջակայքի վրա, դիցուք f ֆունկցիան ինտեգրելի է ցանկացած AB, որը ընկած է a օմեգա, այս դեպքում արդեն բաց միջակայքի վրա։ Ապա f-ն ինտեգրելի է ընդհանրացված իմաստով, եթե գրում եմ կոշու այտանիշը ցանկացած էպսիլոն դրական թվի համար գոյություն ունի, ասենց ասեմ, u օմեգայի շրջակայք, այնպիսին, որ ցանկացած t1 t2-ի համար u-ից, որոնք գրում ենք t1-ը փոքր է t2-ից, բացարձակ արժեք t1-ից t2 fx dx-ը փոքր է էպսիլոնից։ Եկեք մի հատ նորից հասկանանք, թե ինչ է ստեղ գրված։ Ես ունեմ a օմեգա միջակայքը, միջակ կարող է լինել վերջավոր կամ անվերջ, եկեք նայենք վերջավոր միջակայքի դեպքը։ Մեզ a-ն է, այս օմեգան է։ Ֆունկցիան որոշված է a օմեգայի վրա, ասում ենք հետևյալը, որ եթե ֆիքսենք էպսիլոն դրական թիվ, ապա կարող ենք ընտրել օմեգայի ու շրջակայք, դե շրջակայքը ստեղ ինչ տեսք ունի օմեգա հանած դելտա օմեգա տեսքը։ Այսինքն ես կարող եմ ստեղ ընտրել դելտա բավականաչափ փոքր, նենց որ եթե վերցնեմ ցանկացած երկու կետ ստեղ t1 եւ t2, ապա ինտեգրալը բացարձակ արժեքով փոքր կլինի էպսիլոնից, t1-ից t2 fx dx-ը բացարձակ արժեքով փոքր կլինի էպսիլոնից։ Իրականում համարյա ապացուցելու բան չկա, քանի որ այս հենց կոշու հայտանիշն է սահմանի գոյության համար։ Որտեղ մենք ենթադրել ենք, որ ես չգիտեմ ինչի ստեղ եթե գրեցի, եթե-ի փոխարեն ես պետք է գրել այն եւ միայն այն դեպքում։ Ուրեմն այն եւ միայն այն դեպքում, երբ ու այս ամեն ինչը։ Այսինքն ոչ մի բավարար պայման է, այլ անհրաժեշտ է բավարար պայման է։
ֆունկցիան ինտեգրելի է, եթե ինքը բավարարում է կոշու հայտանիշին, այս իմաստով։ Հիմա եկեք տեսնենք չի ես պնդումը ակնհայտ, որովհետև մենք ինչ ունենք, ինտեգրելիություն նշանակում է հետևյալը, սահման B-ն ձգտում է օմեգայի, ինտեգրալ A, B, fx, dx-ը գոյություն ունի։ Այսինքն կանոնը դրենք A։ Բայց ես ինչ է նշանակում։ Նշանակում է, որ ֆունկցիան պետք է բավարարի կոշու հայտանիշին։ Եկեք մի ուրիշ տեսքով գրենք, եկեք գրենք f-b-ն, ուրեմն գոյություն ունի սահման, երբ b-ն ձգտում է օմեգայի, f-b ֆունկցիայի համար։ Այս նշանակում է, որ ինքը, այսինքն ոչ թե նշանակում է, այս համարժեք է կոշու հայտանիշին։ Այսինքն ենթադրենք վերջավոր դեպքենք նայենք ցանկացած էպսիլոն դրական թվի համար գոյություն է այնպիսի դելտա, այստեղ նայում ենք ձախից սահմանը, նենց որ ցանկացած B1, B2-ի համար, որոնք պատկանում են A օմեգա հանած դելտա օմեգա միջակայքին, ես պետք է ունենամ F B2 հանած F B1-ը փոքր է էպսիլոնից։ Արդյոք բոլորն են հիշում ֆունկցիայի գոյության սահմանի գոյության համար անհրաժեշտ եւ բավարար պայմանը կոշու հայտանիշի տեսքով։ Ստեղ գրել եմ ընդամենը այդ պայմանը։ Բայց երբ գրում եմ FB2 հանած FB1, ստանում եմ հենց սա, T1 T2-ի փոխարեն։ B1 T2 դնելով B1 B2-ի փոխարեն։ Ուրեմն FB2 FB2 հանած FB1-ը հենց ինտեգրալն է B1-ից B2 fx dx։ Ստեղից ստանում ենք կոշու հայտանիշը։ Շատ լավ, ասենք ինչի է օգտակար այս կոշու հայտանիշը, որովհետև սովորաբար դժվար է ապացուցել ավելի հեշտ է ուսումնասիրել դրական ֆունկցիաների զուգամիտությունը։ Շատ հաճախ դրական ֆունկցիաները պարզապես վերևից գնահատական է։ Իսկ երբ ֆունկցիան նշանը փոխում է, պարզ չի թե ինչ է պետք անել։ Այսինքն երբեմն կարելի է, բայց շատ ավելի հեշտ է, երբ ֆունկցիան դրական է։ Դրա համար ներենք մուծում հետևյալ սահմանումը։ Ուրեմն սրանից հետո բոլոր ֆունկցիաները ես ենթադրում եմ, որ իրանք ինտեգրելի են վերջավոր միջակայքերի վրա, այսինքն ամեն անգամ այդ պայմանը չեմ ասելու։ Ուրեմն կասենք, որ f-ը բացարձակ ինտեգրելի է, եթե իր բացարձակ արժեքը ինտեգրելի է։ Ուրեմն շատ հաճախ դրական ֆունկցիաների համար ինտեգրելիությունը նշանակել եմ հետևյալ ձևով, ասենք ինտեգրալ a-ից օմեգա բացարձակ արժեք է f dx, պարզապես փոքր է պլյուս անսահմանությունից։ Ասենք ինչի է նշանակումը հարմար ու իմաստալից, որովհետև երկու դեպք է հնարավոր։ Եթե f-ը դրական է, ասենք եթե ունենք, լավ եկեք j գրենք, j դրական ֆունկցիան, նայում եմ ինտեգրալ a-ից b j-ից dx-ը։ Ուզում եմ հասկանամ, թե արդյոք սահման գոյությունը, երբ b-ն ձգտում է օմեգայի։ Հիմա երկու դեպք է հնարավոր։ Կամ այս մեծությունները փոքր են c-ից, ինչ-որ մի c-ի համար, ցանկացած b-ի համար, որը ընկած է օմեգայի մեջ։ Ու այդ դեպքում j-ն ինտեգրելի է, կամ այս ֆունկցիան անսահմանափակ է, այսինքն սահմանափակ չի, ու այս դեպքում j-ն ինտեգրելի չի։
Այսինքն դրական ֆունկցիաների համար ուրիշ տարբերակ չկա, կամ այս բոլոր ինտեգրալները ինչ որ մի ցեվով սահմանափակ են, այդ դեպքում ինտեգրալը պարզապես սրանց վերին սահմանն է, կամ սահմանափակ չի, այդ դեպքում ժեն ինտեգրելի չի։ Մասնավորապես դրական ֆունկցիաների համար ինտեգրելիությունը նշանակել եմ ասենց i-ից օմեգա f dx-ը փոքր պլյուս անսահմանությունից։ Այսինքն դրական ֆունկցիաների համար սահմանը միշտ գոյություն ունի, պարզապես երբեմն այդ սահմանը դառնում է պլյուս անսահմանություն։ Հիմա այն ինչ որ ասցի, տալիս է հետևյալ երկու հետևանքը։ Ուրեմն հետևանք 1։ Ուրեմն եթե f-ը բացարձակ ինտեգրելի է, ապա f-ն ինտեգրելի է։ Հետևանք 2, եթե ուրեմն եթե ժեն դրական է, այսինքն բնականաբար պահանջում եմ նաև ինտեգրալի ցանկացած ավելի չեկայքի վրա, բայց եկեք ամեն անգամ այդ չասեմ։ Ուրեմն ժեն դրական է, ապա ուրեմն դիցուկ ժեն դրական է, ապա ժեն ինտեգրելի է, այն եւ միայն այն դեպքում, ինչ որ տեղ է գրված սուպրեմում b-ն պատկանում է a օմեգայի, ինտեգրալ a-ից b gx dx-ը վերջավոր է։ Ուրեմն որտեղից է այս ամեն ինչ հետևում։ Եկեք օրինակ էս նայենք։ Եթե ժեն բացարձակ ինտեգրելի է, ապա ինքը ինտեգրելի է։ Պարզապես կիրառում եմ կոշու այտանիշը։ Ուրեմն ապացույց։ Կիրառում ենք կոշու այտանիշը։ Ինչ եմ ես ուզում ցույց տամ, f-ի ինտեգրելիությունը, այսինքն ես ուզում եմ ցույց տամ, որ բացարձակ արժեք ինտեգրալ b1-ից b2 fx dx-ը ձգտում է 0-ի, երբ b1, b2-ը ձգտում են օմեգայի։ Բայց ես գիտեմ, որ f-ը բացարձակ ինտեգրելի է, այդ դեպքում կարող եմ ասել ինտեգրալ b1-ից b2-ը f-ի բացարձակ արժեք dx-ը ձգտում է 0-ի, երբ b1, b2-ը ձգտում են օմեգայի։ Բայց քանի որ ես ունեմ այս անհավասարությունը, ինտեգրալի բացարձակ արժեքը ավելի փոքր է, քան թե բացարձակ արժեքի ինտեգրալը, միանգամից կարող եմ եզրակացնեմ, որ f-ը ինտեգրելի է։ Երկրորդ հետևանքը ըստ էության ստեղ էս էր, երկրորդ հետևանքը սա էր, որ կամ սա սահմանափակ է, այդ դեպքում ժեն ինտեգրելի է, կամ սահմանափակ չի, այդ դեպքում ժեն ինտեգրելի չի։ Այսինքն երկրորդ հետևանքը հուսով եմ ապացուցելու կարիք էլ չկա։ Շատ լավ, եկեք մի օրինակ նայենք, թե ոնց կարող ենք ինտեգրալը օգտագործենք շարքերի զուգամիտությունը ուսումնասիրելու համար, սրա մասին հարց տվեցիք, ուրեմն օրինակ, ուրեմն դիցուկ ունենք f նվազող ֆունկցիան, դիցուկ տրված է f, որը որոշված է 1-ից պլյուս անսահմանություն, դրական ֆունկցիան, նվազող ֆունկցիան։ Ապա ուրեմն շարքը զուգամիտում է
n հավասար է 1-ից անսահմանություն այն եւ միայն այն դեպքում, երբ ինտեգրալն է զուգամիտում։ Այո, ինչ-որ հարցեր։ Ուրեմն ոնց կարող ենք ես պատկերացնենք։ Ունենք f ֆունկցիան։ Ինքը որ հաշված է 1-ից պլյուս անսահմանություն։ Ունայում ենք շարքը։ Վերցնում ենք f-ի արժեքը ստեղ, f-ի արժեքը 2 կետում, 3 կետում եւ այլն։ Ուրեմն երկուսն էլ դրական են։ F-ը դրական է, հետեւաբար համ շարքի անդամներն են դրական, համ ինտեգրալն է դրական։ Այսինքն շարքը զուգամիտում է, երբ մասնակի գումարները սահմանափակ են, ինտեգրալը զուգամիտում է, երբ վերջավոր ինտեգրալները սահմանափակ են։ Ճիշտ է։ Այսինքն երկու դեպքում էլ ես պետք է ինչ-որ մի հատ վերջավոր գումար կամ վերջավոր ինտեգրալ նայեմ, վերջավոր հատվածի վրա ինտեգրալ նայեմ ու հասկանամ արդյոք այդ երկու մեծությունները մնում են սահմանափակ։ Այսինքն բավական է ես ապահովեմ, որ շարքի մասնակի գումարները գնահատվում են ինտեգրալներով վերջավոր հատվածների վրա եւ հակառակը ինտեգրալի վերջավոր հատվածի վրա ինտեգրալները գնահատվում են շարքի մասնավոր գումարներով։ Հիմա ստեղ նայելով հետևյալ բանը կարող ենք նկատել, որ եթե ուզում եմ ես վերևից գնահատեմ ինտեգրալը, ես կարող եմ վերցնել հետևյալ քառակուսիները։ Ուղղանկյունները, ներողություն, ոչ թե քառակուսիները։ Եվ այլն։ Եվ եթե ես ուզում եմ ներքևից գնահատեմ ինտեգրալը, ապա կարող եմ վերցնեմ սրանք։ Այսինքն վերևից գնահատականը այս կապույտ ուղղանկյունների մակերեսն է, ներքևից գնահատականը նարնջագույն ուղղանկյունների մակերեսն է։ Նկարին նայելով կարող եմ գրել հետևյալ անհավասարությունը, որ ինտեգրալ 1-ից մինչև b ամբողջ թիվ fx dx-ը ինքը փոքր կամ հավասար է, օրինակ ստեղ վերցրել եմ մինչև 1-ից 3, ճիշտ է, ստեղ վերցրած է 1-ից 4, 1, 2, 3, 4, որպեսզի վերևից գնահատեմ, ես պետք է վերցնեմ այս սրանք, բայց սրանք ինչ են, f1 գումարած f2 գումարած f3։ Այսինքն, եթե b-ն հավասար է 4-ի, ինչ է ստացվում։ Ստացվում է գումար, n-ը հավասար է 1-ից b, f-ն։ Երբ ճիշտ ասի, f-ը հավասար է 1-ից B-1 չի։ b-1 է, բայց մի քիչ տարօրինակ է, ինչ է b-1, բայց պաստորեն b-1 է։ b-1։ Մյուս կողմից, եթե ուզում գնահատել ինտեգրալը ներքևից, ես կարող եմ վերցնել գումարը 2-ից սկսած։ Ուրեմն ինտեգրալ 1-ից b fx dx մեծ կամ հավասար է գումար, n-ը հավասար է 2-ից b-1, f-ն։ 2-ից b չի, իհարկե։ Չէ, իմ կարծիքով, որտեղ եթե 2-ից b կլինի։ Այստեղ 2-ից b կլինի։ Երկուսից b։ Այսինքն վերջավոր միջակայքերում, ամբողջ միջակայքերում վերևից եւ ներքևից գնահատվում են շարքերի գումարներով, մասնակի գումարներով, բայց քանի որ ֆունկցիան մոնոտոն է, եթե ես կարող եմ գնահատել դիսկրետ կետերում, կարող եմ ամենուրեք գնահատել։ Հետևաբար մասնակի գումարների
սահմանափակությունը եւ վերջավոր միջակայքերի վրա ինտեգրալների սահմանափակությունը այդ նույն բանն է։ Օրինակ, եթե ես վերցնեմ fn-ը հավասար է n-ի մինուս ալֆա։ Այս շարքը ուսում եմ դուք ուսումնասիրել եք առաջի կիսամյակում, որ դեպքում էր զուգամիտում, երբ ալֆան բավականաչափ մեծ է, ալֆան մեծ է 1-ից։ Հիմա կարող ենք, ընդ որում ապացույցը ընդհանրապես ակնհայտ չէ, մի արդյունք էր օգտագործում, որը իհարկե սովորելուց հետո բարդ չի, բայց գլխի ընկնել բավական բարդ է։ Ինտեգրալի համար, ինտեգրալի տեսքով շատ ավելի հեշտ է ստացվում ապացույցը, ուրեմն շարքը կզուգամիտի n հավասար է 1-ից անսահմանություն n-ի մինուս ալֆան զուգամետ է, այն եւ միայն այն դեպքում, երբ 1-ից անսահմանություն x-ի մինուս ալֆա dx-ը զուգամետ է։ Իսկ ես էլ զուգամետ է այն եւ միայն այն դեպքում, երբ ալֆան մեծ է 1-ից։ Շատ լավ, կարելի ասել ժամանակ վերջացել է, բայց եկեք մի արդյունք էլ գրենք, ուղղակի համարյա ակնհայտ է, էլի վերաբերվում է դրական ֆունկցիաներին, մի փոքր լեմ։ Ուրեմն դիցուկ f եւ g ֆունկցիաները բավարարում են հետևյալ հավասարությունը, fx-ը դրական է, բայց ավելի փոքր է, քան gx-ը, որոնց սա ճիշտ է ցանկացած x-ի համար a-ից օմեգա։ Ապա ուրեմն ինտեգրալ a-ից օմեգա fx dx-ը փոքր կամ հավասար է ինտեգրալ a-ից օմեգա gx dx-ից։ Ոնց ենք ապացուցում, վերցնում ենք վերջավոր միջակայքի վրա եւ գրում ենք, անցնում ենք սահմանի։ Վերջավոր միջակայքի վրա մենք ես գիտենք, ինտեգրալը մոնոտոն ֆունկցիա է, այսինքն եթե մի ֆունկցիան միշտ փոքր է մյուսից, ապա համապատասխան ինտեգրալները նույնպես փոքր են։ Անցնում ենք սահմանից, ստանում ենք s։ Մասնավորապես, եթե f-ը, եթե g-ն ինտեգրալի է, ինտեգրալ a-ից օմեգա g dx-ը վերջավոր է, ապա f-ն էլ է ինտեգրալի։ Նույն ձևով, եթե g-ն ինտեգրալի չի, այսինքն ինտեգրալ a-ից օմեգա f dx-ը հավասար է պլյուս անսահմանության, ապա g-ն էլ ինտեգրալի չի։ Հուսով եմ բոլորի համար պարզ է այս բանը, ապացուցելու կարիք չկա։ Արդյոք պարզ է այս լեմը։ Շատ լավ, ինձ թվում է սրանով վերջացնենք այսօր։ Եվս մի քանի բան կա ինտեգրալի մասին, այսինքն մի քանի օրինակ կարող ենք նայել եւ ինչ որ հայտանիշներ ապացուցել, այսինքն մի հայտանիշ ապացուցել, եթե կանենք հաջորդ անգամ ու դրանով կավարտենք ինտեգրալի ուսումնասիրությունը, կանցնենք մի քանի փոփոխականների ֆունկցիաներին։ Այսօր այսքանը, կան հարցեր։ Շատ լավ, եթե չկան հարցեր, ապա ստեսություն բոլորին կհանդիպենք երկշաբթի։